Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Պառաթիվի այսօրվա հյուրը Ջազի հայկական ասոցիացիայի նախագահ Կամո Մովսեսյանն է։ Բարև ձեզ, պարոն Մովսեսյան։ Պարոն Մովսեսյան, Հայաստանի պատմության մեջ կարծես թե առաջին անգամ ականատեսենք լինում իրավիճակ, երբ մշակութային գործիչները, հասարակական ոլորտով զբաղվող ընկերությունների ներկայացուցիչները դուրս են գալիս փողոց, երթեր են իրականացնում և դիմում են դեսպանատներ տարբեր։ Սա ինչ է և ինչպես կգնահատեք վերջին օրերին Հայաստանի ներքաղաքական կյանքը։ Ուզեմ առաջ հերթին նշել, որ բոլոր այդ երթերին ես ինքս անձամբ մասնակցել եմ, սկսած Շարլ Ազնավուրի հրապարակից, այնուհետև երթը շարունակվեց Ազատության հրապարակը և այդպես շարունակական մենք նամակները, ուղերձները հանձնեցինք Ռուսաստանի դեսպանատանը, այնուհետև մյուս օրը Ֆրանսիայի դեսպանատանը, հետո վերջում արդեն իսկ Ամերիկայի դեսպանատ, մարդկասմոտ երբ որ հարցեր առաջանում, իսկ ինչի հենց այդ դեսպանատներին, քանի որ ենք հանդիսանում Մինսկի խմբի անդամները, որոնք զբաղվել են Արցախի նախագահ երկրներն են, այո, այդ իսկ պատճառով մենք մեր խոսքը, ուղերձը ուղեցինք իրենց, որպեսզի իրենք աջակցեն մեր գերիարված տղաների շուտապույտ ազատման հարցում. Շատ եմ ցավում, որ կան այսենց ժամանակահատված, որի ականատեսնենք են բոլորս դարում։ Երբևից է ոչ մեկի մտքով վստահ եմ, ոչ մի 10 միլիոնի հայի ոչ մեկի մտքով չեր անցնի ու կարող է նմանատիպ օրեր անցնի, նոր օրեր գան, որ մենք մեզ գանք այս տեսակի կոտրված և պարտված այդ զգացողությունը։ Եվ ստեղ հարցը միայն նրա մեջ չէ, որ մենք, այսպես ասած, հայկական հողի շուրջ 25%-ը կորուստը, փաստացի եթե հաշվենք, 25%-ի կորուստ ունենք, մենք կորցրել ենք նաև անվտանգության զգացմունքը, մեզանից խլել են ապագայի մեր, այդպես ասած, տեսլականը, թե մենք լավ 5 տարի հետո, 10 տարի հետո, եթե առաջ մենք մտածում ենք, որ 15 տարի հետո, թե ինչ մենք, ինչ կարող ենք բիզնես սկսել, ոնց են կառուցելու մեր ապագան, ես անգամ մեկ ամիս հետո չեմ կարող ասել, թե ինչ է կատարվելու մեր պետությունում, Հայաստանում։ Պարոն Մովսեսյան, ոչ միայն արվեստագետները, նաև Հայաստանի Հանրապետության նախագահը դիմեց Ռուսաստանի Դաշնությանը, որպեսզի զբաղվի գերիների և հանետ կորածների հարցերով, ինչ է կարծում, սա Հայաստանի ինքնիշխանության կորսման մի տարբերակ է, հա, ապրում ենք այդպիսի օրեր։ Դե փաստացի դա է դուզ գալիս, եթե փաստացի պետության կողմից, կառավարության կողմից լինեին այնպիսի քայլեր, որը բավարարեր մեզ բոլորիս, մենք տեսնենք այդ արդյունքը այդ քայլերի, բնականաբար եւ ոչ մի ոք, սկսած պետության նախագահից, վերջացրած եւ ասենք, չգիտեմ, մշակույթի գործիչներ, ոչ մեկ չէր զբաղվի այս հարցով։ Եթե տենում ենք անգործություն, մեզ տենց է թվում, որ անգործությունը, քանի որ չկա որևէ տեսակի արդյունք, որ ինչ-որ գործողության հետևանքով պետք է լինի արդյունք, եթե դա բացակայումը, նշանակում է չկա գործողություն, ինչ էլ ուզել են ասեն, ինչ էլ ուզում են հայտարարան, թե մենք ինչ, կարող են ցույց տալ մեկ գերի, ազատագրված գերի, ցույց տալ, տեսեք Ժորժյան, մենք մեր գործողության հետևանքով այս մարդուն ազատել ենք այնտեղից։ Փաստեր չկան, բայց իշխանությունը անընդհատ ասում է, որ իրենք զբաղվում են։ Գիտեք, այս երկուսու տես տարի է, իրենք անընդհատ զբաղված են խոսալով։ Եվ եթե հնարավոր է քիչ խոսան, որտեղ վերջի նշանակված իրանց նախարարը, որը ես ներողություն ուղղում, եթերով այդ բառերը չեմ կարող օգտագործեմ, որ նախարարի մասին է խոսքը, էկոնոմիկայի, որ ասեց, որ պետք է մենք ինչու ոչ, որ Ադրբեջանի շուկան է կարող, էմոցիաներս չի հերիքում, որ ես կարողանամ ճիշտ պատասխան տամ նման ապուշությանը, որը կարծում եմ պետք է հանդիպում կազմակերպել նման նախարարների, զոհված ազատամարտիկների մայրերի հետ, ու թող իրա տեսլականը իրենց ներկայացնի, թե ինքը ոնց է պատրաստվում մեր համար մեկ թշնամու հետ առևտուր անելը։ Ես պատրաստ եմ առևտուր անելը իրան, ուղարկենք ընդեղ, թող իրան տեղը ուղարկեն ստեղ մեկ մեր զավակի, որը ընդեղ պայքարել է միջև վերջ, իրա կյանքը դրել է այդ հողի մեջ ու իր առողջությունն է դրել տեղ։ Ու դա ասում եմ նախարար, որը
Եվ պատկերացում չունի ինքը իր դիրք ու նշանակությունը, հասկանում եք, դա նաև մեկնաբանում են եւ նաև մեր թշնամիները, ասում են, տեսեք, արսենք ոչ անթասի բեն արա։ Այս վիճակում կարելի է նման արտահայտություն անել։ Լավ թասի հասկացողություն մեր հայ մեջ, դա ի՞նչ աշճանյա կորել, որ համարում դե հայ տղա է, չէ՞, ինքը խոսացողը հայ է։ Ասի որ այս պահի դրությամբ մենք պատրաստ ենք, ինչու ոչ, եւ մի հատ էլ ապուշտ նախբանը, դեպուտատը ով է դա, ասում են, ինչու ոչ։ Այս պահին արտահերտ ընտրությունների անհրաժեշտություն տեսնում եք։ Մեկ ժամ շուտ։ Ինչքան շուտ, այդքան ես առաջարկում եմ արտահերտ ընտրություն հայտարարվի, եթե իրանք այդքան վստահ են, իրենց, չգիտեմ, իմ քայլնա կամ ինչա դրանց կուսակցության անունը, եթե իրանք այդտենց վստահություն ունեն, որ այդպիսի մանդատ ունեն այլ ժողովրդի, որը ունեն 2018 թվի, որ մսխեցին այս 2.5 տարվա մեջ, դուք ընտրություն դնեն ու տեսնան ինչքան հիմա ձայն կհավաքեն։ Ընդհանուր կամ եթե աստիճանը իրանք վստահ են ու ասում են ոչ ժողովուրդը մեր կողմից է անընդհատ ժողովրդի անունից հայտարարություն, առաջարկում եմ հրապարակի այդ բանը կառավարության շենքից ոտով քայլել Հյուսիսային պողոտայով հասնել մինչև ազատության հրապարակ առանց բանի անվտանգության աշխատակիցների, առաջարկում եմ, եթե դուք վստահ եք ձեր լեգիտիմության մեջ, փորձեք ինչիք 8 մեքենաներով, 10 մեքենաներով շրջակայում, ինչի՞ բոլորը իմ քայլականները բանով մանգալի, անվտանգության աշխատակիցներով։ Փորձեք, դուս եկեք ժողովրդի մեջ, բացատրեք ինչա կատարվում, մարդկանց պատասխանները տվեք, զոհված ազատ մարդիկների մայրերի հետ հանդիպեք, սփոփեք իրանց, հասկանում են, որ դուք չեք կարա ոչ մի բան անեք, պարզ է դա արդեն մեզ բոլորիս, բայց գոնե այդ մարդկանց կողքը եղեք, այդ մարդիկ իրանց գան, որ պետություն կա իրանց կողքը, ոչ թե մեջքին, արդեն մեջքին չէ, կողքը գոնե։ Լավ, եթե արտահերտ ընտրությունները անցկացվի եւ ներկայիս իշխանությունը եւս մեկ անգամ ընտրվի, հաշվի կնստեք իրենց հետ։ Երբեք։ Ու ես վստահ եմ, որ չի կարա տենց ման լինի։ Ուրեմն ես իմ երկիրը այդքան լավ չեմ ճանաչում, ուրեմն չեմ կարա, մեր հայ գենը չի կարա երկրորդ անգամ սենց սխալվի։ Այս աստիճան ես չգիտեմ, չեմ պատկերացնում տենց ման, իրականում։ Ես պատրաստ եմ Հայաստանի լքել գնալ, եթե տենց բան լինի, ես ուրեմն կստացի, որ դա իմ ես իշխում միտը սխալվել եմ իմ կյանքում, ինչ որ մի բան սխալ եմ մտածում, կարող է միգուցե ես իմ դաստիարակության մեջ մի ուղի կա, որ ես սխալվել եմ, որ հնարավոր է այս իշխանությունը երկրորդ անգամ ընտրվի, դա ես բացառում եմ, անհնարին է։ Իրավիճակի մեղավոր ըստ իշխանությունների նախկիններն են, նախկիններն են մեղադրում են իշխանությանը ներկա, ով է մեղավոր։ Ես անընդհատ այդ հարցի շուրջ խոսակցություն ա գնում, ես շատ եմ տվել հարցազրույցը, որտեղ ասել եմ իմ համար գոյություն չունի նախկին, գոյություն չունի սպիտակ, սև, ներկա, իմ համար գոյություն ունի հայ, հայի տեսակ, հայ գեն, այն հայը, որը միջև վերջ կանգնեց սամանին, որին մեջքին տիրություն չարեցին ու այդ մարդը, թե զոհվեց, այդ տղեկը թե վիրավորվեցին, իրանք հետ, այ հայը դա է, իրանք են, իրանք ոչ նախկին են, ոչ սպիտակ են, ոչ սև։ Եթե ես ուզում հասկանամ, երբ որ մարդը հայտարարում է, որ ինքը սկսում է զրո կետից, լավ, շատ լավ, ողջունելի է, միգուցե նենց գաղափար կրեատիվ ունի, որ կարող է նենց բանա առաջ բերում, որ բոլորին ձեռ ա տալի, սկսած իր ասելով, որ բոլորին, թե Հայաստանի, թե Ադրբեջանի, բոլորը սա բան է դառնում։ Ու երբ որ գալիս է այս իրավիճակը, որը մենք սր ունենք, ասել նախկինների իշխով վերաբերյալ, թե իրան Կազանյան կամ այլ իշխով պայմանագիրը, դա կակ մի, մեղմ ասած, սիրուն չի։ Եթե դու ունես քո սեփական կետը, այդ կետից է գնալ, այդ ժամանակ ինչի՞ չէիք հիշում, որ կար Կազանյան կամ մադրիդյան պայմանագրերը, որոնք հիմա են դուրս եկել, բա տեսեք, մեկը սենց թենես տալու ենք այդ հողերը։ Լավ, եթե սենց թենես այդ հողերը տալու եք, ի՞նչն էր խանգարում ձեզ դա անեք, ձեզ պետք էր այսքան զոհ մարդ լինի, որ դուք արդարացնեք, որ տեսակ չեղավ, հա։ Պատճառը ուզում հասկանամ, եթե տենց լոգիկա կա, փրկեք էս երեխեքի կյանքերը, գայք մի հատ, մենք էլ մենք արժանապատիվ եւ մեջներս ուղիղ կլիներ, ու այդ վաղ կարող է մի գուցե ընդունենք, որ այո, նախկինների արած աշխատանքի հետևանքը, բայց սա չգիտեմ ում աշխատանքի հետևանքը, չեմ կարա ասեմ։
Եկեք հիշենք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը բանակցությունը վերաբերյալ ասել էր, որ ինքը բանակցելու է իր սեփական կետից։ Լավ, պարտությունից հետո պետությունները նաև զարգանալու հնարավորություն են ունենում ու տեսլական են ունենում։ Այս պարագայում ինչ պետք է մենք անենք։ Այս պարագայում, գիտեք, կա մի հատ սենց աքսիոմա։ Պետք է գան այն ուժերը, ով ուզում է լինի այս դեպքում, հա՞։ Գամի առողջ ուժ, որը իրավունք կունենա պարտ ճակատով ու մեջ կուղիղ, ոչ թե պարտվածի դեմքով, այդպես խղճացած, ինչ-որ սենց, չգիտեմ, ծեցված, հա, կերպարով, գնա խոսասի, այո, մենք ստորագրել ենք, բայց մենք եկել ենք մեր տեսլականով, ու մենք համաձայն չենք ԱՍՍՍ կետերով, որը չի կարանի ներկայիս իշխանությունը, ես ուզում հասկանամ, լավ է, իրենք հասկանում են, թե չեն հասկանում։ Եթե ես հասարակ երևանցի քաղաքաց եմ, տղայեմ, որ այսօր քայլում եմ, խոսում եմ, շփվում եմ ընկերներիս հետ, դա հասկանում եմ։ Ուզում հասկանամ, լավ, իրենք վստահ են, որ դա հասկանում, տակ դա միտումը չեմ հասկանում, պատճառը ի՞նչն է։ Մի ժամ շուտ հեռացեք, ոչ մեկ ձեզ, չգիտեմ, հաստատ վստահ եմ, այդ մարդիկ են ուզում, որտեղ երևի թե նորմալ մարդը չի կարա այսօր աթորին նստի, ասի, այո, ես պետք է մնամ միջև վերջ, ու հլը 6 ամսվա էլ բան տա, ծրագիր տա, թե 6 ամիս հետո ստե ինչա, 6 ամիս հետո ձեր օրոք, ստե բան չի լինելու, չի լինելու ոչ մի բան, որտև հիասթափության աստիճանը կամ դուք չեք տեսնում, կամ դուք չեք պատկերացնում դա ինչքան է մարդկանց մոտ, ձեր նկատմամբ, ու ցավում եմ, որ այդ նույն հիասթափության աստիճանը փոխանցումը դեպի հայրենիք, փոխանցումը դեպի Հայաստան պետություն, դրա համար պետք է գան առողջ ուժեր, որոնք իրենց վրա կստանձնեն այս ամբողջ խնդիրները, որոնք այսօր ծառայած են մեր առջև, մեր բոլորիս ասելով ոչ միայն են մարդկանց, որ բնակվում են Հայաստանի, այլ նաև Ամերիկայում, Ռուսաստանում, չգիտեմ, Եվրոպայում, իրանց մոտ էլ այդ հարցեր կան, որ պատասխանը պետք տալ։ Ու օրինակ ասեմ, զանգում են ինձ տարբեր երկրներից, տարբեր տեղ Ամերիկայից, Եվրոպայից, նույն ցավն են ապրում։ Հələ ասեմ ավելին, որ իրանք չեն ապրում, Երևանում չեն, Հայաստանում չեն, հա։ Իրանք այդ ավելի սուր են զգում, որտեղ մտածում են ինչով բանով կարող են կօգնել։ Համահայկական հիմնադրամը միտեղ սփոփում է իրանք, որ ինչ-որ ձև իրանք կարող են թե գումարով, թե ինչ-որ ապրանք ուղարկելով իրանց պարտքը կատարեն։ Բայց այս համահայկական հիմնադրամի պատմություններից հետո այդ մարդիկ ընդհանրապես կորել են, իրանք հիմա իրանք չգիտեն ինչ անեն, լավ։ Լավ, որ ուժին վստահ են այսօր, որ գոնե հասկանան, որ այդ մի դոլարը, երբ որ ինքը ուղարկում է, ինքը տեղը հասնում։ Խոսեցինք Սփյուռքից, բայց եկեք չմոռանանք, որ ինչպես նաև Սփյուռքի նախարարությունը ու մշակույթի նախարարությունը փակվեցին 2019 թվականին։ Ու 2019 թվականից հետո ներքաղաքական խնդիրները յետին պլան մղեցին մշակույթի խնդիրները։ Այսօր մշակույթի ասպարեզում ինչ ունենք։ Եթե 2.5 տարի, այս հատվածն եմ ասում, դուք ամեն ինչ անեք, որ ձեր տան կահույքը վնասվի։ Ինչ եք կարծում, 2.5 տարում դուք կարող եք այնպես վնաստալ, որ դա էլ օգտագործելի չլինի։ Կարծում եմ, այո, այդ ժամանակատվածը հերիք է։ Նշանակելով մշակույթի նախարար, անգամ ծիծաղս է գալի, Մակունց, Լիլիթ, հա։ Ես ու մարդ, որը աշխատել է գրեթե 10 նախարարների հետ, լինելով Երևանի քաղաքապետության մշակույթի վարչության պետ երկար տարիներ, առնչվել եմ ցանկացած ոլորտի մշակույթի գործչի հետ, սկսած կերպարվեստի, վերջացած կինոռեժիսորներ, դերասաններ, դիզայներներ, մյուս։ Ես հասկաց, ես ինքս ուզում հասկանալ, կարող է մի բան ես չեմ հասկանում։ Այս մարդը ոնց որ մի քիչ տեղյակ չի թեմայից։ Այս մարդը ոնց որ մի տեսակ մշակույթ ասելով ինքը իր մեջ է պատկերացնում միայն, ու էլ դրան կողքը չի տեսնում։ Ասի լավ, դե կարող է մի բան ես չեմ հասկանում, ես ինչպես դասիրակված մարդ խնդիրը փորձեցի գտնեմ իմ մեջ։ Անցավ որոշ ժամանակ, և մշակույթի նախարար նշանակվեց, եթե չեմ սխալվում, ճիշտ կարող եմ իգուցե ազգանուն սխալվում, Ղարիբյան, մի հատ շատ ագրեսիվ ծոծա էր եկել, որը մտածում էր, թե մշակույթի նախարարությունը դպարտիչ հիմնարկ է, իր համար դա դարձրել իր, ոնց ասեմ, երևի փոքր վախմանը տենց ամբիցիաներ ուներ,
իրան փոքրվա ոչ մեկ հետո իրանց բակում, չգիտեմ, պարան չեն խաղում կամ նեղացում են, ինքը որոշել էր այր այդ ամբողջ ագրեսիան փոխանցել մշակույթի գործիչներին։ Եվ մի գոնր եւ այսպես ասած քիթը տնկած եւ սենս բաներ, որոնք չեն տարբերում իմ ոլորտից ասեմ, հա, Արմեն Հյուսնուցին, Վահագ Հայրապետյանից, որոնք չեն տարբերում ֆիլհարմոնիայի մեծ դալիճը օպերայի դալիճից, եկել են իրանք փորձում էին թելադրեն, թե գիտեք, դուք ամենի սխալ եք, ամ այդ ճիշտը սենց է։ Որից հետո բնականաբար հերթականություն եկավ նրան, որ ընդհանրապես մշակույթի նախարարությունը վերածվեց, որը դա կարծում եմ առաջի ազդակն էր, որ պետքա մենք բոլորս մշակույթի գործիչներով բոլորը ոտի կանգնենք, բոյկոտենք եւ չգիտեմ, ամեն ինչ անենք, որպեսզի դա չիրականացվի, քանի որ մեր նման երկիրը, որտեղ շրջափակված է մուսուլմանական երկրներով, իր ասենք Պարսկաստան իր դարավոր մշակույթով, Ադրբեջանը իր այսպես ասած հորինած մշակույթով, չգիտեմ, Թուրքիան իր մասով, հա, գոնե մենք ասենք ժողովուրդ, այս իրավիճակում եկեք մշակույթը հզորացնենք, որտեղ դա է մեր ներկայանալիք դեմքը դրսում։ Այսօր որ թողեք, հաստատ վստահ եմ այս ներկայ իշխանությունը, որ եթե առիթա լինի, պետքա գլուխ գովան մեր Սարյանը, Կոմիտասը, Արամ Խաչատուրյանը, հա, Տիգրան Մանսուրյանը, մեր Ջազը, մերս, մերեն։ Բա լավ, երբ որ դուք այդքանը հասկանում եք, ու բնականաբար ուրիշ բանը չունեք գլուխ գովալու, այդ որ շատ խորանանք, հա, այս դեպքը ցույց տվեց, որ դուք բան չունեք գլուխ գովալու։ Քիչ մշակույթի նախարարությունը վերացնում։ Կարեք բացատրեք, իսկականից ուզում հասկանամ։ Тоис այդ այնքան ամպիտան կառույց էր դարել, որ կարելի էր եւ ասել, դե լավ, մշակույթի բան, ինչ ենք անում, որ ինչներս է պետք։ Մեր այս դեպքում ասեմ, բախներս բերեց, որ փող նախարար նշանակվեց։ Ես մշակույթի գործի չեմ որպես ասում, մեր այս ոլորտի մարդ Արախզմալյանը, որը այդ խժբժությունը մշակույթի գործիչների մեջ, հա, այդ արդեն արճակատում էր գնում, որտեվ տենց դրվածք էր դրած Ղարիբյան Նազեն, հա, Նազենի, ոչմ, այդ կնոջ մոտ, որ մշակույթի գործիչները անգամ սկսել են իրար մեջ արդեն այդ խնդիրը։ Խզմալյանը կարողացավ հանդարտացնել այս ամեն ինչը, բերել մի հունի մեջ դնել, եւ այսօր առողջ կա փող հարաբերություն, շփում, հա, որը կարծում եմ, ես վստահ եմ, ցանկացած այլ կառավարության դեպքում մշակույթի նախարարությունը կվերականգնվի եւ իր նշանակությունն ու դերը լիարժեք կընկալվի, թե ինչին է պետք Հայաստանի Հանրապետությանը մշակույթի նախարարություն, որ ըստ իմ կարծիքի ինքը պետք է լինի պաշտպանության նախարարությունից երկրորդը, որտեղ մենք ունենք ստեղ պաշտպանելու ոչ միայն մեր հողերը, որը տեսանք ոնց պաշտպանեցին, ունենք մշակույթի խնդիր պաշտպանելու, մեր մշակույթի։ Այսօր Ջազի իմ մասով ասեմ, մեր ոլորտով, եթե Եվրոպայում, ասենք, Լիսաբոնում եք մասնակցել հանձնաժողովի Ջազի վերաբերյալ, Լիտվայում, Տալինում եք մասնակցել, Բերլինում, ուրեմն Ադրբեջանի դելեգացիան, այսպես ասած, գալիս են, իրենք ներկայացնում են առաջերտին Ադրբեջան երկիրը, մենք ներկայացնում ենք Ջազի հայկական ասոցիացիա, որտեղ մեր կողմից պետական որևէ աջակցություն չի եղել։ Մեկ մարդ է ներկայացրել մեր կողմից, մեր ներկայացիչն է եղել Ադրբեջանի կողմից 20-30 հոգի։ Հետո էլ զարմանում ենք, բա այս ոնց եղավ այս Ադրբեջանի բանը, ասենք, ինչու մի հատ Ջ կլասի ջազմեն, որը բաբշե որ աշխարհում ոչ մեկ իրան չի ճանաչում, եկեք տեսնում ենք ինքը այնպես բեմերին ման նվագում ու այնպես տեղը ելույթենում, զարմանում ենք, բայց մեր տահանդաշատ երիտասարդները, որ այսօր 1000 գլուխ ավելի ուժեղ են, իրանք թե տեխնիկա, թե մտածելակերպով, թե իրանք փիլիսոփայությամբ, երաշտության, իրանք ոչ թե չեն զիջում, իրանք 10-10 իրանք համաշխարհային մակարդակի են, ու այսօր իրանք ելքը տենում են մենակ ստեղից գնալուց, հասկանում եք, ինչն է դժբախտությունը, որ իրանք տեսնում են, որ ասենք, դե ստեղ մենք ինչ անենք, լավ, այս ակումբում նվագեցինք, հետո միտեղ ստեղ նվագեցինք, իրանք գոյատևման արդեն իսկ, ու ոչ միայն իրանք, այլ արվեստագետները խնդիր ունեն։ Ու դա հետևանքա մշակույթի նախարարության վերացման այս պատկառնյու, այսինքն լրիվ այսպես քոքիս կդրել են, ու մենք այսօր ես ունեմ մի ծրագիր, որը դեռ մշակման մեջ է,
ծրագրից իմաստը նայ, որ ուզում եմ մշակույթի նախարարության, ես տենց եմ արտահայտում, իմ համար մշակույթի նախարարություն չի կարա վերանա, ինքը պետք է լինի պարտադիր։ Մշակույթի նախարարության զուգահեռ լինի մի կազմակերպություն հասարակական, որը ներգրաված կլինի գրեթե բոլոր մշակույթի գործիչները ներգրաված կլինեն, ինքը կլինի հասարակական, խորհրդատվական եւ ասենց ասեմ, պրոֆսայուզ մշակույթի գործիչների պրոֆսայուզ անենք, որպեսի որ մի հոգի մի օր մի ղեկավար չարտնան ասի, դե լա մշակույթի նախարարությունը ինչ են կամ թող չլինի էլի, թող էս կամ, չգիտեմ, գյուղատնտեսության նախարարությունը չլինի, ուզեմ ասեմ, լավ, օքեյ, բայց ինչը լինի այդ դեպքում, էկոնոմիկայի նախարարը որ բանա երազում Ադրբեջանի հետ առևտուր անի։ Պարոն Մոսիսյան, գիտենք, որ առաջիկայում հանդիպում եք ունենալու 100-ից ավելի մշակութային գործիչներից, ինչ օրակարգա ընդգրկված ու ինչ հարցերի շուրջ եք քննարկելու։ Օրակարգը այսօր բոլորի մոտ, կարծում եմ, անգամ եթե մարդը գնում է իր տուն, իր ընտանիքի անդամների հետ խոսում, բոլորի մոտ օրակարգը մեկն է։ Ինչ անել այս դուզգալ այս երկից, այս վիճակից, ո՞նց անենք, որ մենք արժանապատիվ ապագա ունենանք։ Ինչ քայլերա պետք անել այդ արժանապատիվ ապագան ունենալ։ Բնականաբար ներկայիս իշխանության հետ դա անհնարին է։ Պարզ պատճառը ոչ թե իրենք լավն են կամ իրենք վատն են, իրենք կրված են։ Իրանք այն հոգեբանությունը, ես որ տենում եմ այդ ցանկացած իրանց, չգիտեմ, իմ քայլը կամ իրանց կառավարության անդամներ, ես հասկանում եմ, դաժե իրանց է, չգիտեմ, իրանց ամենաուժեղ իրանք սպորտի մեջ է կկրվեն, ով որ ասենք 100 տարի պարապել, հա, իրանցից մեկը, չգիտեմ, կամ ցանկացած բանի մեջ, որտեղ իրանք այդ լուզերության բանն է իրանց մեջ մտած, հասկանում եք, իրանց հայացքը արդեն մի քիչ այսպես այլ ձև է, դե բնական է, էլ եմ ասում, թող լինեն աշխարհի ամենալավ մարդիկ, ոչ մեկ դեմ չեմ, շատ լավ, ընդունենք, որ իրանք իդեալական են, իրանք ամեն ինչ արեցին, որ մենք չպարտվենք, բայց դուք պարտվեցիք, ժորժ ջան, եթե դուք պարտվել եք, ուրեմն գնացեք, թող գան մի այլ ուժ, որը կարանա այս ամեն ինչը շտկել։ Եվ նույն այդ օրակարգը լինելու է այս մշակույթի գործիչների հետ։ Նաև հարց եմ բարձրացնելու, որպեսի մշակույթի նախարարությունը վերաբացվի, տան ավելի մեծ լիազորություն այդ նախարարությանը, ընտրության մեջ նախարարի ունենա մասնակցություն այդ մշակույթի գործիչը, այլ ոչ թե կառավարության անդամ, ինչ-որ նախարարանը, կուսակցության անդամ, որը վերջում են նայում են ով է վերջում քայլը, այնտեղ ասում են, դե դու միշտ հետ ես մնացել, դու կլինես մշակույթի նախարարություն, ոչ, մշակույթի նախարարությունը պետք է երկրորդ քայլողը լինի կամ չգիտեմ, երկրորդ մարդը լինի, որը կներկայացնի մեր այս, շատ են չէ՞ սիրում, 5000 տարվա մեր մշակույթը, բա եթե չունենք այդ ներկայացնող օրգանը, ո՞նց է պատրաստվում մեր մշակույթը ներկայացնել ամբողջ աշխարհին, դա է մեր խնդիր այսօր, այսօր ճիշտ է, բան չունեմ ասելու, գումարի խնդիր էլ ունենք, այո, գումարը քիչ է, բան, բայց մենք ունենք այնպես պատմություն մշակույթային, որը, չգիտեմ, կարող է մի քանի երկիր ունենա կամ չունենա, հա, եւ դա պատշաճ ներկայացնելու համար, ասեմ ձեզ, շատ մեծ գումար պետք չէ, դրա համար պետք է ճիշտ պրոֆեսիոնալ աշխատողներ, բացառենք մակունց եւ նմանատիպ նախարարական երևույթներից, որոնք ընդհանրապես չեն հասկանում ինչ է նշանակում մշակութային քաղաքականություն, ներքաղաքական Հայաստանի Հանրապետության տարածքում եւ Հայաստանի Հանրապետության դուրս, թե ոնց է պետք աշխատել սփյուռքի հետ մշակույթի գծով, մարդ գա, որը ասենք դա կարողանա ճիշտ կազմակերպի, ու ես ձեզ հավատացնում եմ, ընդամենը մեկ տարվա ընթացքում ճիշտ աշխատանքի դեպքում այնպիսի արդյունքներ կտա այդ նախարարությունը, համատեղ սփյուռքի նախարարության հետ, համատեղ տուրիզմի նախարարության հետ, հա, ես ինչ եմ նախարարություններ ասում, որտեղ իմ պատկերացումով մենք այսօր այն ոլորտները, որը պետքա մեծագույն ուշադրություն դարձնենք, թիրախային, այո, մշակույթ, այո, տուրիզմ, հա, եւ սփյուռքը, մենք մի տեսակ պասիվ ենք մեզ բամ, եւ եթե նկատել եք, որ իմ ասած երեք ոլորտին ոչ մի նախարարություն չկա համակարգող։ Շնորհակալ եմ։